Մոտոցիկլետների հիմնական տեսակները։ Ստանդարտ naked մոտոցիկլետներ ամենահիմնական և բազմակողմանի մոտոցիկլետներն են։ Ուղիղ նստելու դիրք, հարմար են ամենօրյա օգտագործման համար։ Սկսնակների և քաղաքի մեջ վարելու համար լավագույն տարբերակներից են։ Կրուիզեր ցածր նստատեղով, հանգիստ վարելու ոճով մոտոցիկլետներ, հարմար են երկար, հանգիստ ճանապարհների համար։ Նրանք, ովքեր նախընտրում են ոճն ու հարմարավետությունը, ոչ թե արագությունը։ Sport bike արագության և բարձր հզորության համար ստեղծված մոտոցիկլետներ։ Արագ արագացում, սուր կառավարում, փորձառու վարորդների և արագության սիրահարների համար։ Adventure, Dual Sport հարմար են և ասֆալտի, և արտաճանապարհային պայմանների համար։ Բարձր կախոց, դիմացկուն կառուցվածք, ճանապարհորդների և արկածասերների համար։ Dirt bike off-road, dirt bike թեթև մոտոցիկլետներ, նախատեսված արտաճանապարհային վարելու համար, ուժեղ կախոց և հատուկ ամպադողեր։ Մոտոկրոսի և անտառային, լեռնային ճանապարհների սիրահարների համար։ Touring երկար ճանապարհորդությունների համար նախատեսված մեծ մոտոցիկլետներ, քամուց պաշտպանություն, բեռնատարողություն, հարմարավետ նստատեղ, երկար ճանապարհներ անցնող վարորդների համար։ Սկուտեր, մոպեդ փոքր, թեթև և հեշտ կառավարելի երկանիվներ, վառելիքի խնայողություն, հարմար քաղաքում շարժվելու համար, սկսնակների և քաղաքի մեջ ամենօրյա օգտագործման համար։ Սպորտային և տուրիստական մոտոցիկլետների համադրություն, արագություն, հարմարավետություն երկար ճանապարհի համար։ Նրանք, ովքեր ուզում են և արագություն, և երկար ճանապարհորդելու հնարավորություն։ Բաժանորդագրվեք և հավանեք տեսանյութը, եթե ցանկանում եք նմանատիպ ավելի շատ տեսանյութեր։